Եկտի ծախում է զենք եւ ցնամտային։ Երկու կողմին էլ ծախում է դա ուրիշ խնդիր, բայց այն կարող այն պետությունը, որը կոչված է հավաքում, ուսումն է աշխատել հիմարներ այդ կոնֆլիկտը նորից ծախացնելով եւ այդ կոնֆլիկտը դերելով շատ ավելի Ռուսաստանի դիտքի մասին իրենք բանտատ ասում են, որ դա ուղղակի բիզնես է, բայց դա բիզնես չի։ Եթե բիզնեսի արդյունքում մենք ունենում ենք ասել բարեկան անչափահաս զոհված, իրանց արտադրված վրդերի պատճառով, դա բիզնես չի հասկանալություն։ Պատրաստում եք նաև Ռուսաստանի կողմից։ Իհարկե, Ռուսաստանը դա Մինսկի խմբի անդամներից մեկն է, եւ Ռուսաստանը եւ Ֆրանսիան եւ ԱՄՆ-ը Այսինքն նրանց դեսպանատների մոտ էլ եք հասկացել։ Դա քննարկում է, դեռ չեմ կարող ասել, հստակ հարցը մենք երբ կազմակերպենք, բայց դա մեր պլանն է։